Եվ այսպես, բացառիկ նորարական լուծումներով բուժեք ձեր ծնկահոդում առաջացած խնդիրները եւ առհասարակ տարբեր խնդիրներ շարժողականության հետ կապված, օգտագործելով կպչուն այս միջոցներից, պատվիրեք հենց հիմա Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում գործում է առաքում։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն անպայման դիտեք, մինչեւ վերջ շատ կարևոր է։ Ստեփանակերտում ադրբեջանական իշխանությունները իրականացրել են հաղթանակի շքերթ։ Մասնակցություն են ունեցել զինվորականներ և նրանք այդ շքերթին ներկայացրել են իրենց դրոշներով, երգով, պարով Ստեփանակերտի հենց կառավարության շենքի դիմաց հրապարակում, և այդ ամեն ինչը իրականացրել են իրենք այն տարածքից հեռացնելով հայկական ամեն ինչ, ինչը որ կարող է հիշեցնել հայերին, թե կլինեն խաչքարեր, դրոշները, դե բնականաբար հենց Ղարաբաղցիներից դուրս գալու կամ հենց Ղարաբաղցիները ընտեղ էլ գտնվելու ժամանակ էլ հեռացրել են ռուսների ներքո, եւ ռուսական իշխանությունները որոշում էին կայացրել ավելի վաղուց հանել այդ տարածքներից իրենց զորքերը։ Մենք տեսանք, որ ռուսական զորքերը դուրս են գալիս Ստեփանակերտից, օգտվելով Ադրբեջանից դեպի Ռուսաստան գնացող գնացքով, գնացքի վրա բարձված էին տեխնիկաները ռազմական, և այդ տեխնիկաները նրանք հենց այդպես էլ գնացքով տարան դեպի Ռուսաստան։ Ռուսաստանի և Ադրբեջանի գործողությունները իհարկե միտված էին հայ ազգի դեմ, հայ ազգին ոչնչացնելու համար, և նաև սեփական փոխշահավետ գործարքներ սա, որին իրենք գնացին, ինչ է կատարվում հիմա։ Ռուսաստանի դաշնությունը տեսնելով հետևյալը, որ Հայաստանից այլևս օգուտ չկա և ինքը այս ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ պետք է ունենա հնարավորություններ, քանի որ փակված է Եվրոպայի հետ գործողությունները տնտեսական և նաև բոլոր առումներով, Միացյալ Նահանգները վաղուց արդեն ռուսներին բլոկավորել էր, մնում էր թուրքերը։ Թուրքերին իրենք պետք է մատուցեին հետևյալ ծառայությունը՝ Լեռնային Ղարաբաղը տալ Ադրբեջանին։ Ռուսաստանը գեղեցիկ ձևով, ինչպես Սովետի ժամանակ, այնպես էլ հիմա կազմակերպեց այդ գործողությունները։ Մարդիկ կլինեն լսելով սա, կասեն, որ սա հակառուսական քարոզ է, ինչպես կարելի է եղբայրական պետությունների մասին նման ձևով խոսել, ինչպես կարելի է Ռուսաստանի մասին այսպես խոսել, հաշվի պետք է առնցվի այն փաստը, որ Ռուսաստանում գտնվում են մեծ թվով հայեր։ Ռուսաստանում գտնվում են մեծ թվով հայեր, այդ հայերի վիճակը ծանր է։ Ռուսաստանը օրեցօր նոր օրենքներ ընդունելով արհեստական խոչընդոտներ է ստեղծում մեր հայրենակիցների հանդեպ, և մեր հայրենակիցները գտնվում են ծանր վիճակում, չգիտեն վաղը ինչ կլինի, և պետք է ասվի, որպեսզի այդ պետությունը հասկանա, որ Պուտինյան իշխանությունը հավերժ չէ, այնտեղ էլ ինչ-որ մեկը գալու է իշխանության և հակառակն է լինելու այն, ինչ որ հիմա է տեղի ունենում, և Ռուսաստանը միայն իշխանափոխությամբ կարող է գնալ զարգացման, Պուտինը ինքը որոշել է հեռացնել իր ցուցակից բոլոր դաշնակիցներին։ Ոչ մի դաշնակից պետություն Ռուսաստանի կողքին չի մնացել, Ռուսաստանը մնացել է միայնակ, կռվում է ամբողջ աշխարհի դեմ իր իսկ ցանկությամբ։ Ուկրաինան չէր հարձակվել իր վրա, որ ինքը սկսեց Ուկրաինայի դեմ ռազմական գործողություններ, այլ Ռուսաստանը հարձակվեց դառնալով ագրեսոր պետություն, դառնալով մեծ վտանգ տարածաշրջանի համար, այդ թվում նաև տեսանք Ղարաբաղը ինչ արեց, չհարձակվեց հայերի վրա, բայց 120 000 հայ սարքեց փախստական։ Եվ այսպես ուշադրություն, զինված խմբավորումներ Բաքվում, և այս ամեն ինչ իրականացնում են թալիշները։ Ադրբեջանական ազգային անվտանգության ծառայությունը խորհրդատվություն է հայտնել թալիշների վերաբերյալ։ Թալիշները, դրանք փոքրամասնություն են, ովքեր որ ապրում են Ադրբեջանի տարածքում, ինչպես օրինակ Հայաստանում ապրում են
Եզդիները, մալականները եւ այլն նրանք էլ ապրում են Ադրբեջանի տարածքում եւ այն տարածքներում, որտեղ որ իրենք ապրում են, այդ տարածքները իրենք համարում են սեփական հայրենիք եւ գտնում են, որ Ադրբեջանը պետք է վերադարձնի իրենց հողերը, հայրենիքը եւ իրենք պետք է դառնան առանձին պետություն։ Թալիշները գտնվում են Իրանի եւ Ադրբեջանի սահմանին կից եւ այդ հատվածում նաեւ իրանական կողմում ապրում են եւս թալիշներ եւ միավորված են, համագործակցում են եւ ստանում են նաեւ աջակցություն իրանցիների եւ ռուսների կողմից, քանի որ Ռուսաստանում եւս կան թալիշներ։ Եվս ամեն ինչը Ադրբեջանում մեծ մտահոգություններ է առաջացրել, որ իրենք կարող են կանգնել լուրջ վտանգների տակ, հնարավոր է մի օր զինվեն ու ասեն, որ մենք առանձնանում ենք, պարսիկներն էլ աջակցություն ցուցաբերեն թալիշներին որպես սեփական ինքնորոշման ուղված պայքար եւ դառնա, որ այդ հատվածը դառնում է անկախ ու դառնում է թալիշների պետությունը։ Իհարկե սրանք շատ լուրջ գործողություններ են, որոնք մեկ օրում չեն կարող կատարվել։ Կա վտանգ եւ կա նաեւ անհանգստություն, այսինքն եղել են դեպքեր, երբ ադրբեջանցներ եւ թալիշներ ունեցել են մեծ խնդիրներ եւ այդ խնդիրները հարթվել են, բայց իհարկե չեն վերացվել, եւ այդ խնդիրները կարող են բերել մի օր ռազմական բախումների եւ թալիշներին կարող է զինել Իրանը։ Իրանը կարող է թալիշներին զինել Իրանի տարածքում գտնվող թալիշների օգնությամբ։ Եվ Ադրբեջանը կարող է կորցնել հենց այդ հատվածը։ Այն հատվածը, որտեղ որ բնակվում են թալիշները, Լեռնային Ղարաբաղից դեպի Բաքու ընկած հատվածն է Իրանի հետ սահմանին։ Եվ այդ հատվածում կարող են լինել բախումներ։ Եթե եղան բախումներ, ապա նաև Ղարաբաղում կարող է սկսվի ինչ-որ բախումներ։ Իհարկե հայ չի մնացել, բայց այնպես չէ, որ այնտեղ մնացած ադրբեջանցները իրենք ցանկանում են այդտեղ մնալ։ Ադրբեջանը կրկին թալիշներին է բերել, լցրել այդ տարածքներ, որպիսի նախ նրանց մի կետից կարողանա առանձնացնել եւ ինչպես ասում են, ցախը մեկ-մեկ ավելի հեշտ է ջարդվում, քան ամբողջությամբ, փորձում են ինքը առանձնացնել եւ ինտեգրել իր ազգաբնակչության մեջ ադրբեջանի քաղաքացիները, ովքեր ադրբեջանցի են, չեն ցանկանում ապրել Ղարաբաղի տարածքներում, բնականաբար պետքա ինչ-որ այլ ազգեր գան, ճարահատված, այդտեղ ապրեն, իհարկե կստանան